Սիրելի հետևորդներ, ինչպես միշտ, մենք շարունակում ենք ուշադիր հետևել մեր սիրելի հեռուստասերիալի զարգացումներին, բայց այսօրվա մեր տեսանյութը մի փոքր այլ ձևաչափով է լինելու, քանի որ ձեզ համար ունենք չափազանց սպասված, հաճելի և կարևոր մի նորություն։ «Հարսնաձորի լեգենդը» սերիալի պրոդյուսեր Ելենա Արշակյանն իր սոցիալական էջերում մի հրաշալի լուր է հայտնել, որով մենք մեծագույն սիրով և անհամբերությամբ ցանկանում ենք կիսվել ձեզ հետ։ Բայց նախքան բուն նորությանն անցնելը, եկեք փաստենք մի շատ կարևոր և միևնույն ժամանակ մի փոքր տխուր հանգամանք։ Մեր սիրելի «Հարսնաձորի լեգենդը» մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Մեզ մնացել են վայելելու ընդամենը հաշված սերիաներ և մեծ հանգուցալուծումը սարերի հետևում չէ։ Մենք արդեն տեսել ենք, թե ինչպես են քարտերը բացվում և տարիներով թաքցված բոլոր մութ գաղտնիքները գրեթե ամբողջությամբ բացահայտվել են։ Թերևս միակ մեծ ինտրիգը, որը դեռ պահվում է գաղտնի քողի տակ, դա Սոնայի հղիությունն է։ Բայց վստահ եղեք, որ դրա բացահայտումը ևս շատ մոտ է, և դա կլինի սերիալի ամենահուզիչ պահերից մեկը։ Մեզ մնում է միայն սպասել և տեսնել, թե ինչպես են բոլոր մեղավորներն ու հանցագործները ստանում իրենց արժանի և օրինական պատիժը, իսկ տանջված հերոսները վերջապես կգտնեն իրենց մեջ ուժ՝ ներելու միմյանց, մոռանալու անցյալի ցավն ու ապրելու հաշտ, խաղաղ և համերաշխ կյանքով։ Եվ այս ամենի համար մենք մեր խորին շնորհակալությունն ու հիացմունքն ենք ուզում հայտնել հայկական հեռուստաեթերի ամենաուժեղ և տաղանդավոր ստեղծագործական զույգերից մեկին՝ պրոդյուսեր Ելենա Արշակյանին և սցենարիստ Անահիտ Մխիթարյանին։ Այս երկու արվեստագետների համատեղ աշխատանքի արդյունքում մենք միշտ ստանում ենք աներևակայելի հետաքրքիր, էմոցիոնալ և կյանքին մոտ սյուժեներ։ Նրանց յուրաքանչյուր նախագիծ դառնում է իսկական հիթ, գամելով հարյուր հազարավոր հեռուստադիտողների էկրաններին։ Բայց կա ևս մի շատ կարևոր հանգամանք, որը մշտապես առանձնացնում է Ելենա Արշակյանի ձեռագիրը։ Նրա շնորհիվ բազմաթիվ երիտասարդ և անհայտ տաղանդներ կարողանում են առաջ գնալ, կերտել գլխավոր դերեր և դառնալ հեռուստադիտողի սիրելին։ Սա մեծագույն ներդրում է հայկական կինոարտադրության և հեռուստատեսության զարգացման գործում։ Եվ այսպես, հաշվի առնելով այն փաստը, որ սերիալն արդեն մոտենում է իր ավարտին, Ելենա Արշակյանը իհարկե կանգ չի առնում և առաջիկայում սկսում է լիովին նոր և վստահ ենք նույնքան վարկանիշային ու գրավիչ սերիալի նկարահանման աշխատանքները։ Բայց, բնականաբար, ցանկացած նոր և հավակնոտ նախագիծ չի կարող կայանալ և հաջողություն ունենալ առանց նոր, թարմ դեմքերի և տաղանդավոր անհատականությունների։ Ուստի Ելենա Արշակյանն ու իր պրոֆեսիոնալ թիմը հայտարարում են իրենց ավանդական դարձած մեծ քասթինգի մասին։ Սա բացառիկ շանս է բոլոր նրանց համար, ովքեր երազել են հայտնվել հեռուստաէկրաններին և աշխատել լավագույնների հետ։ Ուշադրություն, եթե դուք 18-ից մինչև 60 տարեկան եք, ունեք մասնագիտական կրթություն և ցանկանում եք ձեր ուժերը փորձել որպես դերասան կամ դերասանուհի, ապա այս հայտարարությունը հենց ձեզ համար է։ Մայիսի 10-ին, ցերեկը ժամը 12:00-ից սկսած մինչև երեկոյան 18:00-ն Ելենան և իր ողջ ստեղծագործական թիմը սիրով և անհամբերությամբ կսպասեն ձեզ Արմենիա հեռուստաընկերությունում։ Հասցեն բոլորիս քաջ հայտնի է՝ Եղվարդի խճուղի 1։ Խնդրում ենք ուշադիր լինել ևս մեկ շատ կարևոր պայմանի նկատմամբ։ Քասթինգին ներկայանալիս ձեզ հետ անպայման պետք է ունենաք անձնագրային չափի երկու լուսանկար, որոնք պետք է լինեն բացարձակապես առանց որևէ ֆիլտրի և ֆոտոշոփի։ Թիմը ցանկանում է տեսնել ձեր բնական գեղեցկությունն ու իրական դիմագծերը։ Բաց մի թողեք ձեր աստղային ժամը, սա կարող է լինել ձեր կյանքի ամենակարևոր քայլը։ Սիրելի հետևորդներ, այսքանով մեր լավ նորություններն ավարտվեցին, բայց մեր կապը ոչ։ Հիմա հերթը ձերն է։ Անպայման գրեք մեկնաբանություններում, թե վերջնական ինչպիսի հանգուցալուծում և ավարտ եք կանխատեսում «Հարսնաձորի լեգենդի» համար։ ինչ կլինի մեր սերիալի հերոսների հետ վերջին սերիայում եւ իհարկե, կիսվեք մեզ հետ, թե արդեն հայտնի որ դերասանին կամ դերասանուհուն կցանկանայիք անպայման տեսնել Ելենա Արշակյանի նոր հեռուստասերիալում։ Սպասում ենք ձեր մեկնաբանություններին։ Շնորհակալություն դիտելու համար։